Ելակետ բլոգն ավելի վաղ տեղեկացրել էր, որ Սիրուշոն հրապարակել է Դստեր լուսանկարը։ Երգչուհին նախընտրել է չցուցադրել երեխայի դեմքը։ Նա մինչ օրս ամբողջապես ցույց չի տալիս իր որդիներին՝ Ռոբերտին և Միքայելին։ Փոքրիկի լուսանկարը հրապարակելուց հետո Սիրուշոն նաև մեկ այլ լուսանկար է հրապարակել, որում նշել է, որ չի քնում։ Հավելենք, որ օրեր առաջ Սիրուշոն Դստեր մասնակցությամբ առաջին տեսանյութն էր հրապարակել Դրանից՝ գրելով 06-24-2022 Զաբել։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։